sí. Bırak babası yanına. Mübaşir yakalardan mülakiz. İmanı bulmak yok artık. Kudret patrumi burada. İnkası mı? Bu İyan Kıyamut edadır. Kovanış kaynağını. Yer araçak ile. Tal, toto. İnsan kurtulakan tutun. Yer tramadırız. Artık padratuvat tut. Gırvat Şahinyan'ı zelkot. Այդ տուկտը դատարանում ներկայացվել է պատատուկտը և Շահինյանը ընդունել է այդ պատատուկտը ինչպես իրականից գրած։ Ուրեմն դա իրականությունն է, որ Շահինյանը համոզում է Վրան Բաղդասարյանին ստորել ինքնախոստովական ցուցումը։ Բաղդասարյանը փնտրեց մի օր մտածելու, գնաց տուն, հորը քննարկեց և հրաժարվեց ստորել։ Հետ գալուց ինքը կարողացավ այդ տուկտը սեղանից վերցնել։ Շահինյանի գրած տուն։ Եվ վերցնելուց պատահաբար վերցրեց նաև մեկ ուրիշ փաստաթուղթ, որը բացում է այս գործի իրական պատմությունը։ Ուրեմն խոսակցության ժամանակ այդ նույն մեջ է գրված։ Շահինյանը իրան ասել է, դու գնում ես խոստովական ցուցում, ինքնախոստովական ցուցում, ես պարտք եմ մեր գումար Հովհաննես Թամարյանին, ես գումարը իրան չեմ տալու, դու իր մեկ տարով դուս գաս։ Եթե դուք հետևում եք այդ գործին, մենք այդ փաստի մասին լսել ենք։ Եթե դուք լսել եք այդ, մենք հարցազրույցի ժամանակ ասել ենք, որ կայ ձերբակալվի, եվ այդ փաստը վերջերաչով մեզ Վրան Բաղդասարյանը տրամադրեց։ Դա նոտարական գրասենյակում գրանցած փաստարկումն է, որը գրված է, որ Վրան, որ Հովհաննես Թամարյանը տվել է 32 միլիոն պարտքով Հովհաննես Շահինյանին, մոտավորապես 100 հազար դոլար։ Ի վերջո պարզվում է, որ Հովհաննես Շահինյանը կարողացավ չտալով այդ գումարը Հովհաննես Թամարյանին, նստել Վրան Բաղդասարյանին, ազդել Սերժ Սարգսյանի վրա, ազդել Գորիկ Հակոբյանի վրա, ազդել Ավան Հովսեփյանի վրա։ Կամ Սերժ Սարգսյանը եւ այլ անդին, որոնք ասում են Գորիկ Հակոբյանը եւ Ավան Հովսեփյանը միասին գործարքի մեջ են։